ha tsme nak alkoholo venas. Sunt kichen soko vas. Cofeo venas, morinak. Cofeo vorte venas. Kinolerum. E che mer Kovkasyan hin avandarkan. Tayani alkoholo ugalet et inchvor baner anum, yerevi eli. Inchvor mixer anum ugalet et, ets kenas na bosik. Na grani vichakneri mech es eli, inchvor epic baner tak dere. Ախի չես կա, բայց նրանով, մեկը կենացել է, թե բարե մաղթանք, հա, ասինք կամպոտով ասա։ Դե կարաս կամպոտով կարաս ասես, ու դա կոչվի բարե մաղթանք, ոնց որ ասում են, էլ լիքը, առանց կամպոտի էլ, պրոստը իրար հետ նստացեք, մեկ ասում, ակոն ձերի հաջողություն ծանում, բայց չէ կենաց չի ասում, կենացը պրոստը, երբ որ բարե մաղթանք ասում են, ու այդ պահին ալկոհոլ կա, այդ բարե մաղթանքի առումը դառնում է կենաց։ Հա, այդպես պարզանում է։ Չգիտեմ, չեմ մտածել, ասեմ որ ես ավելի եի խորացել, որ խոսքի և որ տեղ ալկոհոլ ես խմում, թենց ինչ-որ գիտակցություն փոխվում է, որպեսի թենց ոնց որ բարեդրացիական միջավայր ստեղծվի, ընկերական միջավայր ստեղծվի, միշտ լավն ես խոսում։ Որը հաճոմած ագրեսիվ ասնում է։ Չէ, որ հակառակը, որ դից դեպի լավը տանի էլ, այսինքն ուղղորդում ես այդ ալկոհոլի դեպի ագրեսիվանան իր չէ, բան ես անում էլի, տրեյնինգ ես անում, բանի տրիպի ես գնալու, դա նախապատրաստում ես։ Արմսթրոնգի երկրից ես դնում, որ ինչ-որ դարք տրիպն է, չտա շամանական բաներ ես դնում, դեպի լավը տանի էլ։ Որը բարմադրվում են, դե չէ, ոնց որ խմելը երկա բան էր։ Երկի ար, ոնց որ ինչ-որ մարդկանց ոտ, ֆիտում ընկեր բառն էլ չի, ասենք էլ ընկեր, այսինքն իրա հետ հացուտով, երբ որ կարաս անծանոթի հետ ընկերություն անես, այդ ժամանակ հենց պետք է ուղղորդես դեպի լավը էլ, իրանի կենաց ասելով, բարեկորդը տալիս ես։ Անտառներն ենք ընկեր։ Բան կա չէ, բայց ոսկե ձգնի կապրնըմ, ասենք, հեքյաթը, ասում է, ինձ մի բանարա, ինձ բաստող իրեք ծանկություն կատարեմ, չէ, ոսկե ձգնի կա, ասում է, ասենք, բայց եթե ամեն ինչ կարան է, ոսկե ձգնի կա, ինչի չի կարան, ազատվի է, ասենք, չեք բանարեն, չի։ Հա, ես դրա մասին միշտ մտածել եմ, հետո հասկացել եմ, որ բանա, դե հեքյաթները ամեն ինչ ինչ-որ օրենքներով արվում, ոսկե ձկնիկների օրենքներն են, որ ինքը իր համար ոչ մի մեջիկ չի կարան, ինքը կարողությունների համար։ Հա։ Ինքը թենց է իր սոցիալ դաստիճանը բարձրանում է։ Սրա համար, դրա համար ինքը դա բաներ է անում, ասենք, երբ որ ինքը ուզում է ոսկե ձկնիկը դառնա թագուհի ծովերի, ոսկի սրան մի քիչ փող է տալի, նրան մի քիչ են անում, ոնց որ դասա։ Չի նմանաց ասեն, էլի։ Հա, այդ պաշտոնը կծա։ Այս ձևի տիպը։ Հետո դառնա պանատին է ձուկ։ Էկա։ Միշտ մի հատ բայց կա էլի, այդ բայցը որ չունի, այն այդ կերպարը չի լինի։ Իդեպ ուզում էի հարցնել, Տարոն, ես ինչ մի ձև կայֆոց վիդերով ես, ինչ որ մի ձև դուրս գալիս է, այլ ես ինչ, ես որտեղից քեզ։ Ըստեղ Արարատի բանը կգնի, ջինն ա, Արարատի, Արարատի լամպից դուրս կգա։ Ահա, երեք ցանկություն կատարեմ, մեկը Կվենտին, մեկը Տարանտինո, այնը Մայքը։ Մենք էլ տանը ինչ-որ մանկի վրա։ Հուդի բարը հավացել է, իտես սենց խոսալ ընթացքում ուզում է հիշեի ու չկարում։ Հուդի։ Հուդի։ Հասմանավությունը այդ ջուրեքցի կամ խոսքի ու մենք մի կտով հաստվել, դա բանի կարմայ մոմենտա։ Այսինք սա հասկի եթե ծվատացել են, որ գիտես ոնց մարդու մեջ երևի դրած է ինչ-որ Սիլյանսկի արդարության պահանջ ու ցանկություն ու կարիք։ Կարման է դա էլ քեզանից դուրս ինչ-որ ուժերի, որոնց վրա դու պատասխանատվություն չունես։ Սակայն եթե դու քեզ վստահում ես, որ արդարություն ունելու է, եթե ես սենց մի բան եմ անում, դրա վազմեզյանի վրա գալու է, պրիչով այդ ընգամ արդարա աշխատում, որ շահամոլական բանով չես կարա անես, չես կարա դու լավություն անես ու սպասել, որ կեզ լավություն պետք կա, դու պետք կա անես լավություն ու ջուրու կսես, որ կա, վայնոյի խապում ես է։ Չէ, բայց այդ արդարության զգացում որ դեղից է, այսինքն
Ո՞նց ես պատկերացնում, որ դա է արդարությունը։ Թե արդար է, մի բան արդար է, էլի։ Արդարը թե բառը։ Քեզ դզում է, որ քեզ լավ բան են անում, ու դու մտածում ես, որ լավ բան արել, քեզ էլ են լավ բան անել, ու այդ ամբողջ երևույթյան է արդարը, կարաս ասենք դուր դնես։ Շահիտ, շահում։ Քեզ կայֆ է, երբ որ քեզ, ոչ մի բարձրացած միտք է նա, որ քեզ կայֆ է, երբ որ քեզ կայֆ է, դու մտածում ես, որ դու նենց ես անում, դաժե մի ծպլան, որ ինչ-որ մեկ ուրիշին կայֆ է, նա պետք ամբողջ տիեզերքը պերիստրոյկա առնի, նենց որ հետո քեզ էլ կայֆը վերադարձնի։ Ջոք մենք իրական շատ անասուն միտք է, դու ասես մեծ բանով վստահությամբ մտածում ես, որ եթե դրոք մի թեթև ես, մի քիչ մի բան արեցիր, որ ուրիշ մարդու համար հաճելի է, լավ է, պետք է ամբողջ երկը, ասես, ասես, պա ֆիքսի, բռնի, ասի, օքեյ, ես տվեն արել եմ, ասես, ուսես, ինչ որ կյանքի բերում ունես, հասարորվի, որ լոտոյում շահես, ասես, բայց կա ո՞նց ենք կա։ Շատ սապոնացի մտածել այդ, կարող ես կա, կարող ես չկա, բայց ես մտածել եմ, իծեր տասուշած ես դասերը հարմարվում է սարի բոգի տեսքից ես նայում ես պես է կարևոր չի ոնց են մտածում ասում ես պահին ռեֆլեքսում եմ որ այդ ձեր մտածել եմ ոնց որ շատ սամանազիային է էլի բայց նայ լավությունը արա ջուրը գցին ոնց որ ավելի ճիշտ ունենք մի կտոր հաս տվելը ոնց որ դա լավությունը արա ջուրը գցեքի շարունակությունն էլի Եվ որ մի բան են դու փշկվում ես կամ ասեք հաջողության ես անում, ասում են մի կտոր հաստվել, այսինքն դու ենթադրում ես, որ դա ինչ-որ մեկին լավություն ես արել, ջուրն ես գցել ու այդ եկել է հետ։ Չէ՞։ Թեմա։ Բանը լավություն։ Բայց դաժե այդ է քոջում ես, մեկը ապերանում մարդկությունը, ընդհանրապես ամբողջ մարդկությունը մեծ էգո ունի։ Ես մեծ այգո մարդկություն։ Ջոկում ես, դաժե այդ դեպքում, երբ որ դու մտածում ես, որ ինչ-որ բան արել էի ու դրա մասին մոռացել էի, մեծ ահոքի էի, բա դու մտածում ես, որ քո այդ արածը ֆուֆլո բանում, իբր մի կտոր հաց էի տվել, դրա համար այսօր լոտոր շահեցի ու դառա միլիարդ հատ էի վիկուսի սիլերներ, այդ անգամ է չէ, մի կտոր հացը այդ նոր փոխաբերական իմաստով, բայց դա բան է, կերտ ամուսնացումը էլ, այսինքն մի կտոր հաց է տվել ու դա այդ զենագնդու էֆեկտով ավելի մեծ հետա վերադարձը քեզ։ Այդ մի կտոր հացը պրոստե ես սենց եմ ունկալում, որ բան է, կերտ ամուսնացումը ու մենք մի կտոր հաց տվել ու բան արինք, ասենք, գիտեմ, կյանքը փրկեցի էլի մի կտոր հաց տվի։ Սենց բատոտ չէ, բավջը թեց խոսքերի մեջ միշտ մի ձև կեղց ունի չժենյակ կա սեպական բանի, նվաստացուկ կա սեպական ունձի, որ եղմի ես թեց ունձ համես տեղեմ։ Առակների մեջ ոնց ու համես մարդիկ բանեն չէ, հեկյատների մեջ։ Դու ինչ ես կարծում։ Եմ տարություն անով գլուխը ծարգա, այդ էլ բանն այլ, ոնց որ այդ արդարությանը հավատացած ու խապված մարդկանց ստեղծած բանն է 90%-ի բոլորը մտածած այդ են դեռ այն 90%-ից են իրար հակասում են ժողովուրդը դա դիտում է այդ շատ վատ մարդիկ են էլի այդ արդյունքը ինքը իրան թվաց էլա որ ինքը լավություն անում ասում դա պետք է գնահատվի ու չի գնահատվել ու ցենց ասենք են որ աս մարդ ազատության դու զինվով կամից գրվիլ այսօրից եւ դու եթե դու ուզում ես դու գնաս դրա դու պետքա չնայես էլի դա գլուխդ կծակվի թե չծակվի չէ պետքա պատրաստ լինես էլ որ եթե գնում ես դու այդ արդարության հետևից դու պետքա պատրաստ լինես նաեւ հարվածների չէ այն այդ հարվածների ոնց որ սենց ոնց որ ինչ որ խումբ մարդկանց օրինել այն ասացվածքը իրանց փորձից ելնելով ինչ որ ուրիշ խումբ հաջորդ սերունդը այդ ասացվածքը վերցրելա որպես 5 սենց առաջ է գնացել չի ջոգել էլի ոնց որ փչացած հեռախոս էլի օբշի սենց մարդկությունը ջոգել է սենց ես ուզում իմաստուններն են ասել իսկ սա ասել են ասենք այն որ ուզում է ինքն արդարացվի ասենք այն որ Ելու գումես գլուխդ քոնի, իտալիացին ոնց որ գեղ կանգնի, գերանքը կոտրի, չէ՞։ Հա, ոնց որ այդ ասացվածքի մեջ մի 4 հատ բառ է, բայց սենց լիքը ապրած կա,
ինչես կարա այդքան օլին հասցնես փոխոնցես, ինչ որ 4 բառով ասում ես, հաջորդ ցերունդը այդ լսումը ինչ որ իր ապրածին համապատասխան աջոգն գնում է այդ դրան հավատալով, բայց սխալը ջոգել արդեն իսկ էլի գնում է ուրիշ բանը առասպան ու սենց այդ ուրիշ բանը ասած պատճառին հաջորդը դրան ասած ընդհանուր առնում պենա որ ասացվածքը բռի բանը նոփի շատ քիչ ինֆորմացիա կա ավելացվել կոսոցի փոթաբարձի փոքր էլ ուրիշ բան կա էլ դե ասացվածքները իրականը պետք է իմաստություններ լինեն երկար ժամանակի մեջ փորձված իսկ ասենք եղուն գումես գլուխդ քորին դա հաստատ մեծ մասշտաբի փորձված երևույթ չի, որովհետև դա անհատ իմ մակարդակով կարող է ճիշտ աշխատը, բայց սոցիումի ու ասենք հասարակության մակարդակով դա աղետալի երևույթ է, որովհետև մարդկությունը հասել է այս մակարդակի նրա հաշվին, որ չի մտածել եղուն գումես գլուխդ քորի. Այսինքն մարդը այն կողքին է մար հոգ հատարել, թեև խոսքի կարա հոգ չտաներ, այն նախամարդը, որ խոսքի ինչ որ ժամանակ որ սկսել արդեն հետևալ ու իր ծերերին տարիքով մեծերին արդեն բան հոգ տանել նրանց մասին ինքը սկսել է արդեն կյանքի փորձ ոնց որ փոխարեն ես քեզ հաց եմ տալիս քեզ կերակրում եմ բան բայց դու քո կյանքի փորձն ես ինձ տալու չէ ծերերին սկսել են արդեն ցանկացած դեպքում աշխիվն է որ բնական ընդդրությունն է այսինքն էվալյուացիան պահանջվում է այն էվալյուացիան ապերում նրան, որ դու հոգատարես։ Բայց էվալյուացիան, օրինակ, բնության մեջ տանում է նրան, որ բնության շատ առանձնյակներ, իրանք առշան տեսակներ, ավելի գնում են, որ եթե դու հիվանդ ես, դու հիվանդ, իրավունք չունես ապրելու, բայց մարդը գնացել է մի հատ ուրիշ ուղղությամբ, որ դու հա ոչինչ, որ հիվանդ ես, բայց ունես կյանքի փորձ ու արդեն գիտակցությունը Դե մարդը ավելի շատ հասկանում է։ Ուրիշ մակարդակը ինձ օգուտ տաս էլի, ոչ թե։ Նորմալ է, բայց կենթանիները դեպարտակում։ Եթե բան ասեն, կենթանիները քյալ է։ Դե մարդը մեկացել են կենթանիների ավելի բարձր դեպքում։ Դրա համար մարդը ճոգում է, որ խոսքի, եթե շատ բան ասես, էլի դեկոնստրուկցիա ունես, ճիշտ ճոգում ես, որ ձեր ատալի կողքինի մասին։ Այն խումբը, եթե դիցուք երկու խումբ մրցում են իրար մեջ, մի խմբը որտեղ իրար մասին հոգտանելով են այդ ամեն ինչ անում, մտածում եք ոնց բանանեմ, իսկ մի խմբով որտեղ 4 կոնկուրենցիա է մենա, այս մի խմբը ավելի էֆեկտիվ աշխատում, որտեղ դենց տենց արա։ Այդ կակրաս բան։ Այդ էգոիստ գենի մեջ այն բանը, որ ասում է Դոքինսը, որ բան կա կարճ ժամանակի մեջ էգոիստ լինելը ձեռնտու է, այսինքն կաշպերունդի ու բանի տեսակի անհատական մակարդակը մեծ տեսակի ու երկար ժամանակի ընթացքում ավելավ ալտրուիստը լես, որտեղ դա քու տեսակին բերում է նրան, որ մարդկությունը ամենա կարելի ասել բարի կենթանին է ու հասել է նրան, որ անցել է բոլոր կենթանիներից ավել։ Բայց սա հարց է ոչինչ, այդ կարճ ժամանակի թեման դա այդ ուշ Դա ցիկլ է, որ ես ֆիզիկական, տեխնիկական բան ուղղեմ, բնականաբար ասա, ես փիլիսոփա եմ։ Պետք է չէ, լապեր, քիչ անցել օրինակ։ Որ կենթանից չի անցել։ Տոկ չունի ոչ մի կենթանի աշխարհում տոկ չունի։ Չէ, մենա տոկը չի, նե հարցը։ Հարցն էնա, որ կեն մարդկությունը կարա կառավարի գրեթե բոլոր կենթանի օրգանիզմների քանակը։ Նայ կարա կարա մարդկությունը այնքանով որ սենց մի հատ ուրիշ տեսանկյունից նայես մարդիկ սուտ նրանով են առավել մնացած կենթանիներից որ կարան իրանց կյանքը փոխեն ոնց որ յուբոյ կենթանու կյանքը ծեր փոխեն գլխի վրա բացի այդ ուրիշ ոչ մի բանով առավել չէ այսինքն ասենք կարող է ինչ որ խոսքի չէ քիչ ազդեցությունը ավելի շատ է մնացած բոլոր կենթանիների վրա քան ցանկացած կենթանի ազդեցությունը քիչ վրա բացի նույն միկրոբներ այնպես բակտերիաներ վիրուսների մակարդակը որ դեռ պայքարում ենք բայց այլի մեկա դու միկրոբներ այդ բակտերիաներ ու վիրուսներ բան ես անում էլի չէ ես որպես ինչ որ բան չէ ասում դու ոնց որ
Просто ասենք երկու ուտողով բաժը զրկում ես ամբողջ բանկային բանականության, ասենք չգիտեմ, հա կասկած դոք եմ դնում կամ ի՞նչն ես կասկածի տակ։ Ախպեր մարդկանց աշխատանք այն լավն է, դու ինը դզում ու դու ունես մեքան, դու ունես սարք, որը կարա այդ գնահատի։ Ախպեր մարդը ես նա ռենեսանսի նկարների կայֆը։ Նայ, ու ես սա գնահատում եմ, չոտկի թույն հարց չկա, մարդիկ մալածեց ոբշեմ, ամենազարգացած կենտրոնը, բայց նայում եմ ասենք մարդկանց 90%-ը դժբախտ դրանք նման հիմք է, որ ես կասկածի տակ դնեմ, բայց արդյոք ասենք մնացած կենդանիները բախտավոր են։ Դե դա չգիտեմ, երջանկ լինի ասենք, չգիտեմ։ Հիմա ասած այն է, որ ոնց որ դու ամ բոլոր մինչև այս պահագույցն ունենող ունեցող արվեստի գործերը ասես, հա ես ինձ վատ եմ զգում դրա համար, բայց կարամ չէ դնեմ։ Չէ, բայց միաթուրիշ բան է կա, չէ՞։ Մարդությունը այս տարի ընթացքում իր բարեկեցությունը հնարավորինս բարելավել է։ Հա, բայց այն դրանից ամենա այնց աղքատը երևի ավելի լավ ապրում, քան միջնադարի հարուստը։ Նա հարուստը չէ, բայց միջնադարի միջին ապրողը, հա։ Ավելի շատ բան է իրան դու տալիս։ Այսինքն կարելի ասել, ինքը իր ինտելեկտի հաշվին իր բարեկեցությունը ու իր արիալը մեծացրել է։ Ոնց որ մի տեսակ, ոնց որ պատկերացրա, սենց եմ ես տեսնում, էլի, ոնց որ իր հետ սենց ցենք իր հետ կարևոր գիծ կա, մի գծով զարգացել է, այն երկուսը մնացել են։ Այն երկուսը որոնք են։ Որ խոսքը ոչ թե կարևոր այն շուտ տեխնիկական զարգացում, բան հարմարավետություն, կոմֆորտ, այլ մարդու հոգեկան կոմֆորտը ուրա բախոսքի, ոչ մեկի տանձին չի։ Սապեր այդ խոսքը ի՞նչ նշանակում հոգեկան կոմֆորտ։ Այսինքն մարդը իր սոցիումի մեջ դժբախտ չզգա, ինչ որ առհամարված չզգա, շուտ դեպրեսիաներ չունենա։ Այս որ ասում է, դեպրեսիաները բաներ ինձ թվում է ավելի շատ եկել է նրանից, որովհետև մարդը դեռ մարդկությունը դեռ չի հարմարված, ասենք, մեծ սոցիումում ապրել։ Իսկ մարդու կարծիքով ավելի մարդը հարմարված է փոքր սոցիումների համար, այսինքն մի քանի 100 հոկանոց մաքսիմում բլի, հա, ինքը դրա համար է դեռ հարմարված, ու իր ամեն ինչը սկսած նաեւ մարդու ճանաչելու հատկությունը, վերջացած իր այդ արժևորված լինելը, փոքր համայնքների դեպքում ինքը լրիվ ռեալիզացվում է։ Մեծը, երբ որ արդեն մի քանի միլիոնանոց քաղաք է, դու քեզ լրիվ կորած ես զգում։ Բայց եթե կարող ես հասնել դրան, էլի որ մարդը գտնի իր տեղը։ Դա է, որ ասում ես էգոիզմի դեպքում, դու ես բահին կարճաժամկետով ես նայում, մայս տարունի ասած հետ կարպացել է, այս իմովը թենց սայֆայի գործ ունի, հակազի է պան ֆաունդեշնի թենց շարկ ունի, որտեղ սենց մի հատ թեորի է բերում առաջ, որ ինչ եթե մարդկանց սարկացումը տեխնոլոգիական կնաց է, եթե միշտ կյուտ է սարը, որ այս պահին օգտագործես, միշտ թենց է զարգացել, իր զարգացումը թենց է, դու ակ ես հնարել, որ այսինքն անընդհատ դու ինչ-որ մի բան հնարել ես, մի տեխնոլոգիա հնարել ես, որ այս պահի խնդիրը արագ լուծես, հա, մայն նա կոնախորտ ասածով է այդ էգոիստական բանն էլ, որ բայց ոչ մենք էլ բան։ Ну կարևոր չի ոչմ այդ էգոիստականը, թե էգոիստական չի, մի խոս մեխանիզմը, սարգացման էվալյուացիայի մեխանիզմը հենց այն դրած է, որ սիրու մինուտն խնդիրները լուծող մենք սարք չէ, չհամաձայն չէ։ Որովհետև այդ էս բանի խնդիրները լուծող բաներ կենթաններն ավելի շատ, որ խոսքը հիմի իրան պետք է օրինակ ծերմի դուտել, ասենք ծերմի դուտել, ինքը միածը ճուղա բանանը գործիք է սարքան, բայց մենք նույնիսկ գործիք ենք սարքան, որ գործիք սարքենք, հա, բայց որը նույն գիծն է, այդ բանը չի, բայց հետագայի վրա բանը չի, բայց նույն ուղղությամբ քո բանը առած գյուտերը բոլոր խնդիր, կոնկրետ խնդիր լուծող գյուտեր են, ոնց որ սենց անենք, որ այս բանը սարքենք, ապրես մի ասած այդ, որ նույն ասիմովը սենց ազարգացել, ապրես նույն ասիմովը ինքը գյուտ արե, որ ինքը ոչ թե հիմի կարալուցի էլ, այն ոչ թե հիմի կարաստեղծի, այն պրոստը տալիս է ինչ-որ գաղափար հետագա սերունդների համար, որ հետագա սերունդները կարելի է գյուտը անեն ու դա կատարելագործեն, հիմի ես չեմ կարա, բայց գաղափարը կա։ Այն ժողովի վրա նույնն է, նույնն է։ Չէ, բայց իմ ասածը այն է, որ այս տարունի ասածի նմանը ինքը բերում է օրինակ, որ դիցուկ ինչ-որ մի այլ հասարակություն ուղղակի բոլոր ամբողջ ուշադրությունը զարգացումը գնում է չէ, այս ֆիզիոլոգիա, դրա վրա է ֆիքսվում,
Եթե ես կարևորում, չես կարևորում, որ նրանց անես որ քեզ տակ եղնի, երբ որ ցուրտա, գցե։ Այն կարևորում ես, որ ես, ասենք, պայմանական տարունին լավ հասկանամ, ու զարգացումը հազարամյակներով գնում է այդ ուղղությամբ, ոնց որ դու դրա վրա ամբողջ մտածում աշխատանքը դրա վրա է դնում, ու էվալյուացիան բացեմ, որ բացեմ, որ այդ քամ երկար տարիներ դու մտավոր աշխատանք ես տարել այդ ուղղությամբ, բնականա նաև ֆիզիոլոգիայի վրա է դասում, ֆիզիոլոգիայի էվալյուացիան էլ այդ ուղղությամբ դասում։ Հա, ու իրավունք է թենց այդ դիցուկ էլ ծերի բանում, ինչ որ սոցիումա ինչ որ հասարակություն է, ովքեր են պատներ են այն տիպի, որ ցիկո մտքեր են իրար ռեալ կարդում, կարող են նուրջ կանեն այլ մարդկանց ինչ որ մտքեր, ոչ շահատ այլանդակ ֆսիխոլոգներ են, իրանք հաշվարկում են ես ինքը, ոչ շուտ այլանդակ կբերեն, բայց իրանք չունեն, ասենք, թույն զգեստալիոտ, չեն կարող ունենալ, բայց իրանք կարողանում են մարդկանց, ովքեր զգեստալիոտ ունեն, մենք մարդկությունը ավելի են պատիկա, քան մնացած կենդանիները։ Բայց ինչին։ Դե հա, պրոստը հարց այն է, որ դե չգիտեմ ինչին է բանը, չարաշ էվալյուացիան տարել է դրան, որ ուղղելի զարգացման հետ նաև էտել, էտել է զարգացի, բայց մարդկությունը ավելի էմպատիկ է, քան ինքն կարծիքով, քան մնացած կենդանիները։ Չէ, դա էլ թենց է, նույն մեր նոր խոսոցը ցույց է։ Հա, մեր դիտակցության սահմանները թենց է, ոնց է, ոնց որ դա նույնիսկ ասենք վեգանությունն է այդ երևույթը, այդ էմպաթիայի այն աստիճանն է հասել, որ դու արդեն զրկում ես քեզ ինչ-որ բաներից, զուտ նրա համար, որ այնքան ես դու ապրումակցում ուրիշին, որ հրաժարվում ես քո ուտելու մի ռացիոնից, քո, ասենք, սպիտակուցների կամ եսիմ ինչ ստանալու մի քանակից։ Ես վեգաններին բաներից, չէ, ասենք, ավելի բարձր մակարդակի նրանցի։ Պրոստը նայի, ասենք, կարա է այդ մենք օպերացիա։ Իսկ իրականում ցանկ վեգաններ նրա որը վեգան որովհետև այդ մոդա է։ Չէ, մոդա է, չէ, բայց կարա խոսքի դեպքում ավելի շատ աղջիկներն են ներ վեգան։ Դա ավելի շատ միջավայրից է։ Չէ, ոչ թե ցանկացածել, այլ աղջիկը ավելի պատիկ է, քան տղեկը։ Որտեւ հետեւաբար զարգացած են։ Մենք նոր եկանք այն մտքին, որ էվալյուացիան մեզ տիպը մա լինել էմպաթիկ։ Ապրես։ Եթե կանայք ավելի էմպաթիկ են, քան տղամարդիկ, ու դա ապաս բերում է նրան, որ իրանք ավելի էվալյուացիայի միասնական բաց։ Էվալյուացիան, էվալյուացիան նրա մասին չի, որ ավելի զարգացածություն։ Էվալյուացիան նրա մասին է, որ տվյալ ժամանակահատվածը, տվյալ այդ պայմանները դու ավելի հարմարված ես։ Ուրեմն չկա ավելի զարգացած ու քիչ զարգացած տեսակ։ Եթե դու նույնիսկ ասենք օրինակ շատ լավ ես տենը, բայց դու ընդգնում ես մի պայմաններ։ Հա։ Դու ընդգնում ես մի պայմաններ, որտեղ որ տեսնի այդքան կարևոր չի, դու ավտոմատ արդեն պետքա դեգրադացվել, որն է դու պետքա փոխես քու էվոլյուցիոն ուղղությունը։ Այսինքն էվալյուացիան դա նրան չի, որ ես գնում դեպի կապ։ Հայ մասած է դա, էլի կարող ենք բավարարի սխալ ուղղությամբ։ Դե կարող է, բայց մի մենք ավելի հարմարված ենք, քան ցանկացած կենթանի։ Ինչին։ Ապրելակերպի։ Մենք ավելի լավ ենք տարածվում, մեր արեալը ավելի շատ ենք տարածում, ասենք սկսած են ամենացուրտ տեղից մինչև ամենաշոգ տեղը ապրում ենք, ու տարբեր բնակլիմայական պայմաններում մենք թույն ենք զգում նրա հաշվի, որ կարող ենք մեզ հարմարացնենք ծանոթ։ Բայց դա կարող է հարմարվածության բան չափանից չի, էլի։ Կարող է կատուները ավելի հարմարված են։ Դե կատուները հարմարված են ինքանով, որ կարացել են սիմբիոզի մեջ մտնել մեր հետ։ Հավի կարող է, դե ոբշի շատ բինից շաբլոն բանը։ Բինից շաբլոն ասում են։ Պրոստը միակ օրինակը բերի։ Դե կարող է։ Չորս դա միակ օրինակը բերի։ Միակ էվալյուացիայի բարձր աստիճանը մարդկանցից միակը կետ կատումնա։ Մնաց սա փոքր է։ Կատում բարձ ախպեր, կատում քեզ օգտագործում, դու ինչի ասել ես կատում այդ ամեն ինչը։ Ամեն ինչը ինչ կողը օգտագործում։ Չէ, դե կա կողը Քի, սուկո, քի, ախպեր սենսեն է սաղ կենթանիները իտոգըն մեռնում է, ու կենթանիները տգիլ է, որ իտոգըն մեռնելու է, բայց կենթանու գլխավոր բանը, ասենք կենսաբանական խնդիրը, իր տեսակը շարունակելն է, ճիշտ է, իր պահելն է, չնա ցանկացած տեսակի հիմար, առաջնային խնդիրը ինքը իրան պահելն է, ինքնա պաշտպանությունը, հետո իր տեսակի պաշտպանությունը։ Այդ կենթանի ինքնապաշտպանությունը պահում է միջև, ասենք, իր այն տարիքը, որ արդեն է կաթ չի տալի, օրինակ։ Ու իր տեսակը պաշտպանում է
շատ քննական են որ հա ասենք քանի դեռ մարդկությունը կա այդ կողը չի կորչելու որովհետև կովը է մի մարդկանց կարող է շատ է զուտ նրա հաշվի որ մարդը իրան մորթ է եթե մարդը իրան չմորթ է ինքը վայրի տեսակը դեր կարող ասենք այն երջերումների չափ բանը վերել բացի մորթել նա ամենաշատ ժողովի քակովից են քաղում կոնսպիրալոգիկի թեորիա կա վառնի կովերը ես օգտագործում եմ Մենք հավայքը խոսացել ենք բանի մասին, դրա մասին քեզ ասել եմ կամ չեմ ասել։ Կախարդական թայտիկի կամ նման բաների մեջ ասենք կախարդական թայտի կամ կախարդական մապանի այն բանի այդ վլասիլին գալեցի։ Եվ վլասիլին գալեցի միակ հեքիաթնա, որը որ ասում ա որ դու կախվածություն կունենաս այն բանից, ինչը որ քեզ թույն բուստ անում է, հնարավորությունները մեծացնում է։ Չէ՞, ոչ մի տեղ չի ասում, որ կախարդական փայտի կամ կախարդական ես ունեն ինչ այն անձրևանոց ունենած, որ անտեսանելի դառնաս, դա կդառնա դու դրանից կախվածություն կունենաս, չէ՞, ունենաս իրոք, որովհետև ցանկացած նարկոտիկ ինչոր ձև հնարավորություն ունի։ Ցանկացած դեպքում վստահ նարկոտիկա, եթե բանով նայես, կլցում վստահ կլցումներ, ինքը սիմվոլնա, որ նայսիք ես բանի ավերելու, այդ տոլքի բանի ռովինգի մոտ եկա, բայց թե ռովինգը լիքը ինչ-որ մարդիկ ապշացվում են կոպի-պեստ արա, բայց մենք կոպի-պեստ չի արա, բայց ոչ շատ է բնականաբար տոլքի միացված, բայց Գարի Պոտերում կա բուզինայի պալիչկա, որը ով ունի այդ բուզինայի պալիչկան, ինքը գարանտիրը ունի դուելու կրումը։ Ու ինքը վլաստի բան, վլաստի սիմվոլ նա, չէ, այն ա միտքը նրա հեքիաթը կա, որտեղ բուզինայի պալիչկա ունեցողը լավ չի վերջացնում։ Իրան թաքուն քնի մեջ։ Ինչի՞ չեմ ոչ մի հեքիաթն դրա մասին ասել, որ եթե դու ինչ-որ ձև ոչ նորմալ բան ես անում, ոչ քու կարողություններով հասնել, ոչ քո չարչարանքի միջոցով հասնում ես ինչ-որ բանի։ Ոայց էս դոպինգա, էլի կոպիտ ասա, չէ՞, դոպինգա։ Կախվածության պահը դուքի չեն ասա։ Հա, խիչին ասեմ, ասենք դա դոպինգա իրանից։ Չոտկի, մի ֆուտ սպորտի մեջ ոնց է, որ մի հատ ինչ-որ լյութ են օգտագործում, որ ուշ են հոգնում։ Գրողից է, էլի կախված։ Չէ, դա բան ժամանակից է կախված, ինչ-որ պայ չեն ասում, այդու ինչ-որ պայը սկսեցին ասել։ Իսկ ինչի՞ չեն ասում, չեն ջոգել։ Դե Արդյոք միջնադարը կամ ասենք 5 դարերն չեն ջոգի որ եթե դու հանկարծակ ինչ որ Պրոստը իմ գիտելիքը չի հերիքի ես քեզ ասեմ որ պահից ես սկսել որ պահից ես սկսել թեման ֆրավը Չէ գիտելիքի հարցը չի պրոստը մենակ Վասիլին գալես նա որ ես գիտեմ որ մենակ դրա մասին խոսածվում ա որ ընդհանրապես որ կարաշտ ինչ որ բան Վասիլին գալես ինքն ջանով ու բիբլիեսկի մոտիվներով Թե կուս բիբլիեսկի մոտիվներով կա ինչ-որ բան։ Կա վլասի թեման հաստատ, ոնց որ։ Օրինակ, աստվածաշնչում ի՞նչ թենց թեմա կա, որ դու առավելություն ես ստանում դրանից կախվածության մեջ ես ընկնում։ Դա որպես վատ բան է։ Հա, դա որպես վատ տեղատան։ Դա չէ իշում։ Կա բան, ասենք, Սողոմոնի գրողի թեմա կա։ Կա բան, ուղղակի վերացական, այսինքն գործողությունը։ Գործողությունով չէ ընդառված, բայց տեքստեր կա, որ ցիպը հասկացեի բանը ինչ է, իշխանությունը ինչ է։ Բաբշե բան կա, ասենց, ընդհանրապես քրիստոնեական այդ բաների հայրերի նկնությունները կա, որ ասենց երևույթ, որ այն ինչը, որ դու հասնում ես այդպես չիտերությամբ, այդպես կարճ ճանապարհով, Այսինքն նույն բանը կարաս հասնես կարճ ճանապարհով, չիտերությամբ, եկի կարաս հասնես երկար ճանապարհով, զարգանալով։ Այսինքն կա դրա համար կախարդներ և կա մարգարեներ, դոգը մերուսն էլ նույն բանն են կարամանեն, այսինքն մարգարե հետ կամ այդ ոսինք Մովսես է, նույն ձևով էր անում, մեկ էլ կային այն բաները, այն փարավոնի կախարդները, որ նույն բանը անում են, բայց իրանք չիտերություն էին անում, չէ՞։ Այդ գաղափարը կա, որ կարաս հասնես կարճ ճանապարհով, կարաս հասնես երկար ճանապարհով, բայց այդ կարճ ճանապարհի բանը տված չի, որ դա
Մեր կոնկրետ ինչ որ սիմվոլի մեջ բերած չի։ Իսկ դա ինչ է մակնի, ավելի բանը մակնի, ուղղակի դա սիլին կարեցնի, դուք դից երևին ու իմ դեպքում ու մնա տպավորիչ բանը այդ ձևը։ Ինձ օրինակ ավելի շատ հետաքրքրում է թե խի տենց էլի հապել։ Խի, խի ա տենց։ Չի ա տենց աշխատում։ Ավելի խի ա։ Այն նույն աշխատության բանը։ Ինչի պատճառով։ Միշտ փոքրուսն էս ներվայնացրել այդ բանը, որ կարճ ճանապարհը ինչ որ վատ է, վատ արդյունք է տալի եւ այլն, պետք է չարչարվես, խի եւ չէ, գիտես, ես պատրաստ բանի հարց կա, պատրաստվելու հարց կա, այսինքն դու պետք է պատրաստվես, որ դա կարենաս անես, ոչ թե ուրիշի ուրիշ բանի օգնությամբ, այլ դու միշտ կարենաս անես այդ բանը ճոգում ես, այդ համակարգը, այդ գաղափարը, որ ասում ա ես ճոգում եմ, որ դրա տակ լիքը բան կա, ոնց որ այն ասացվածքի պրինցիպով կարողանա ասեմ, բայց մինչև վերջ չեմ ընկալում։ Դե այն նա ոնց որ ինձ թվում է, ինչ որ պատվող կա, տակ ինչ որ մեկը ոնց որ այդ նույնն է, էլի որ կախարդական փայտիկով եթե կարում ես այդ բանը անես, դու սկսում ես արդեն այլ կախարդական փայտիկից բաթին դուրս չես պատկերացնում քո կյանքը։ Որտեղ առանց կախարդական փայտիկի դու ուրիշ մարդ ես, առանց կախարդական փայտիկով ուրիշ մարդ ես։ Հարցը այն է, որ դու կարենաս առանց կախարդական փայտիկի դառնաս նենց մարդ, որը որ արդեն ինքնաբավ է, առանց կախարդական փայտիկ կարող մայնան ինչ որ դրանով վերանան։ Այդ բանի մի բան։ Այդ նարատիվը շատ, ասենք, մատրիցայից դուրս նեո մատրիցայի ֆիշկի կնանում, խոսքը այդ թեման է, էլ։ Այդ իմ մոր գիտես ինչի հավասար, հաջողեցի ես ներմանանում դրանից։ Այդ բանը, որ ոնց որ այդ գաղափարը, այդ հենց նորվակով ասած է, ոնց որ նույն բանը, ոնց որ մեկ կոնկրետ ասի, որ հրաշք չկա տենց, պրոստը չկա, ոնց որ համակերպ։ Չէ, հրաշքը հարցը, այն նույն ասացածն է հրաշքը, եթե մեկը 100 կիլո բան ապրցացնեմ, ասենք օրինակ, կամ 200 կիլո, դու համարում ես հրաշք, բայց դա հրաշք չէ, դա պրոստը հասնա դրան, որ կարամ այդ անի։ Այսինքն, այն ինչը, որ քեզ մարը մի հրաշք հա, դու հրաշք համարում ես այն ինչը, որ չի կարող լինի, կամ քո պատկերացնելով չի կարող լինի, բայց դա կարող լինի, եթե դու հասցնես դրան, էլի։ Այդ է, էլի, որ մի քիչ ոնց որ մի քիչ անհետաքրքիր է սարք, մոբշի սիստեմ։ Դե, օրինակ խոսքը շատ այս մի ձևն է, օֆիսիո, կարում ես արա։ Դե, այս մի ձևը չի հարցը, օրինակ շամաններն են տես ասում են կարանք, եթե կարանք խոսքի այավասկայով հասնենք դրան, հասնում ենք ինչ այավեր։ Հավ են դի, այդ են ուշում են դրան հավատում։ Ինչ պարտատի ադին, ծոմպը հես, ես ինգեն ինչ անես, օրինակ էլի, ինձ ասենք աղոտքներով, մեդիտացիաներով, բանով, որ գազ հասնես այդ տեսիլքների, մենք էլ այդ քիմիական ճանապարհով հասնում ենք դրան։ Չեմ սիրում ոնց որ լավ ու վատ են անում, էլի ճոգում ես, որ ասում եմ, էս լավ է, էս վատ է։ Հավելի կարող է տենց է իրականում, բայց որ ասում են, ոնց որ ես ինձ վատ եմ, ոնց ձեր մոտ չկան։ Հավելի նեղում եմ, ոնց որ մեկը իրականություն է։ Չէ, պրոստ ահուսալուտ ես մի տանում, մեկը մեկ ինչ իրակ ասում, ուղղակի ասում, օրինակ լայստիլին կատեց դեպքում ասում, եթե լայստի է շտուչկ է դուլն ես, սարտիկով ես դու դրան հասնում, կարասին ես դու շատ էլի, բայց օրինակ ասենք նույն վլասիլին կալեցի մեջ կա, որ Գալադրիել է Ֆրոդոին տալիս սապանի այդ Էլբերակի լույսից սա տալիս այդ բաժակի մեջ, որ բանը լույսերը գցելու են, էլի նույն տիպի կախարդական գործի կա, որ խոսքի օգտվում է սարդի հետ, կամ չունի միջոցով, որ օգտվում է սարդի հետ կրվելուց, էլի մեջիք հանում է, ինչ բան ես դու, բայց դա էլի մեջիկ է, սիրում ես սրան կամ մարդիկ վատում են։ Շատ նման թեմա է, բանը իմ աչքում է, տաղանդի թեման, օրինակ, որ ասում են ինչ-որ մեկը տաղանդավոր է, ինչ-որ կոնկրետ գործում, եթե դու մի քիչ մոտիկից ես նայում այդ մարդուն, ճոգում ես ֆիան ինքը կարմ է տանի, այսինքն, երբ որ ինքը տաղանդավոր է ուրիշների աչքում, ինքը պրոստը այդ ճամփեն արագ է անցել, այդ ազուտ։ Իսկ կա պրոստ ինք հակում ունի այդ էլի հակում է սարքը դրանից ասած ոնց որ փոքր բան ինչ որ մի չգիտես ինչ անգամով մեր դերումով էտ է սիրել ոչ մի սիրել դե հա սիրելն էլ շատ կարող է ամտես է էտ առաջ դրաստան իսկ դեռ խոսացին բարի ու չարից խիա որ միշտ ասենք
մարդկությունը պատկերացնում է, որ բարին վեր է նա, իսկ չար ներքև նա։ Ասենք աստվածներին է, նույնիսկ եթե չար աստվածա, ասենքեն կամ սատանա է, կամ խոսքի Այդա, կամ Հադես, Մադես, Սատան, ասենք կամ Անուբիս, Մանուբիսա, դա քեզ դիտակա ինչը, որ բարի է, այդ վեր է, ինչի է խոսքի կամ աղոթել, ասեն վեր է նայելով աղոթում, ասենքն պատկերացնես, որ բարին վեր է դա։ Չեմ ֆիքս, կարա հավանել աշկարահայտնի արևի պատճառով, ոնց որ կրոնների ամենահետ բանը արևը։ Ամենագոռի բանն է, թե վերես կեն լուսաբանի բառը բաղով է ճկացվում։ Հասո վերես բանն է, բայց։ Բայց աստվածներ կան, օրինակ, որ բարի են, բայց արևային չեն, կամ բավարար արևի աստված չեն, Տորնա, Մորնա, Մորնա, բայց իրանք ասենք երկնքի աստված։ Կապ չունի, Տորնա գրոմի աստված, այդ չի թեմա։ Այս խիա բերև։ Որովհետև գրոմը վերևից է։ Բայց դա լավ է։ Չէ, նայ, արևի բանով ասում, թե արևին ու ասում, որովհետև մարդը մտի մեջ շատ ավելի վտանգներ ունի, մութը վախենալու է, ցարան վախում, ծնված վախտի, ցարանը լույս է բերում։ Բան, գետը վերևում է, չի ավա։ Դե գետի տակը մութ է, ոնց փորես, դու ինչ քարանձավ մտնես, որ դե ընկնես, վեր ինչքան խորանում ես, դե սարդեր են, սարդեր, օսեր են, մութ է այնտեղ, դե խորհրդավոր է, բոլոր վատաստվանները, չար աստվածությունները, լուբոյ թենց թեման, կարա չարը չէ, դիպեց վիլաններ, բայց ինքը չուխտել թավորա, չես, այս ինչ-որ... Լույսի ու մութի պահն է, լույսը վերևից է, նու մութը ներքևից է։ Խոսքի եթե արևը մեր երկուսի պանում, կենտրոնում, եթե երկրագին մեջ, խոսքի լույսը մենք տակից ստանայինք, վերևն է ինչ-որ խավարանը հետնե, այս թվումը հակառակը։ Հետաքրքիր բանը կա միատասմա, թե համարսախ բաների մեջ երկինքը որպես բան է, տղամարդ է ու երկիրը որպես կին է։ Միսիոներսկի պոզա է։ Դենց ինչ-որ մի բան է, այսինքն մեր միսիոներսկը չի ինչքան, որ վերևից տվողն է, գետնից վերցնողը, միշտ մարդիկ պատկերացրել են, որ վերցնողը կինն է, տվողը տղամարդն է, բայց մենակ այն երկրները, այն քաղաքակրթությունները, որտեղ որ բան է, չոլային է, ուսկի բանը, Եգիպտոսի բանի, այնտեղ երկիրը արդեն բանն է, էլի ոնց որ գետը արդեն տվողն է, այսինքն հակառակն է, էլի վերևը աստվածու հինա, ներքևը աստվածը։ Հետաքրքիր ոսենց բան կա էլի, արխետիպային ինչ-որ մտածողություն կա, որ եթե դու անձրևային, եթե երկրում ես ապրում, անձրևային տարածքն ես ապրում, դու պատկերացնես երկինքը տղամարդ երկիրին, իսկ եթե չորային ցամաքային կամ անապատային ես, հակառակն ես պատկերացնում երկինքնակին։ Տակիչն է։ Սեքս է էլի սեքուտակ։ Հա, դա տակի երևույթա, որտեվ այդ իրական շատ ինձ համի կարլախված երևույթա, բայց դա երևի կյանքի ամենա խորհրդավոր բաներից է, որ կարարներ է լինել, որ այդ ալտրուիզմ ու էգոիզմի միախառնումն է, որ դու հաճույք ես տանում, հաճույք տալով կամ ինձ ցիկը նայել։ Ամենահետաքրքիր բանն է, էլի հակառակ է, գնում ենք ակնհայտ սեքսից հարկավում։ Չէ, դե այդ քֆուրը ինքը իրանով, ասենք գարլախ բան է, էլի, որը որ պետք է չլինի դա։ Քֆուրը ինքը իրանով, քֆուրը անգլերենով ոչ մի գարլախ բան չի պատմական, քֆուրը հայերենով պատմական գարլախ բան։ Բայց անգլերենով, որովհետև հայերենը ասում է։ Չէ, անգլերենով ախպեր ինչ ուզում ես, չէ։ Հա, չէ, լավ։ Անգլերենով կոպիտ լեքսիկա, նվաստացնող լեքսիկա, սեռական բնույթի, որը ուղղված է մի տղամարդուց գնում, չէ, նո կա, բայց շատ քիչ է։ Ապա չէ, չէ։
Ավելի շատ արևելյան երկրներ են, որ քուրները, քուր կոչվածը բանը, երկրներ կան, որ չունեն այդ ձևի սեռական բնույթի հայհոյանքներ չունեն, կամ փոխառած է արդեն խոսքը։ Դերյան չեմ։ Տեսությունը մեր իմ ջոգելով, ավելի շատ բնաբարության բանը։ Իմ ջոգելով, իմ տեսածով հայկական քվուրները բնաբարության չէ, բնաբարության դու գալիս դոմինացիայի բանը, դոմինացիա, ասենք երբ որ սեքս պատկերացնում ես, դու հայ քյարքու մտածելու կերպով, դա դոմինացիա, տղամարդու կնոջ հանգեպետը, ամբողջ երևույթը։ Ոչ մի տղամարդու կնոջ, տղամարդու, տղամարդու։ Կարևոր չի, ոչմ տղա։ Էդեր կա։ Հա, ինչ կլեր, եթե խոսքի դինոզավրեր հմի իդեի, նա պատկերացրեք, միասինք այս ձևի ցիվիլիզացիայա, ձև քաղաքակրթությունը, բայց դինոզավրեր կա, ինչ կլեր է դինոզավրեր կա։ Միձև չլեր դինոզավրեր կա։ Սանձած կլներ դինոզավրեր կա։ Բծունի կա� Չերի մեջ ես միշտ կարող չգիտենք է, չերի մեջ տմիկ պանկա չգիտենք է, չկա չերի մեջ կարող չերի մեջ հարա դեր շատ հողություններ եմ կարան շատ բաներ է, որ չի դա վերջը, մեկալատոտ բայց չէ չէ դեր մեկ հոսմը նայց ինչի որ գիտեք դիցու կալուներ հարա խոսքի չգիտեք, եթե կաս տվող էր դեր է դինոզավրեից կամ միսը համով, ու կալում ինչ կերով դե կաց չեն տա, որտև կատ մասում չէ հա սողում է թրչունի ու սողունի արանքը միջոր բան։ Ու բայց կարավ իսը հանում է, դլիմնաշեի միսը, ասենք վզիկիս թույնքյավորներ է մեր։ Ասենք տիրանոզավրի տոլմասակ է, թպով տիրանոզավրի տոլմասակ է։ Կամ գոնք եք կյանեին, տիրանոզավրների վզիկ նստած գոնք եք։ Դիտանք խիշիկ են դրշվար տրանցված։ Պատրամար այդնի որոն պայտապետ։ Ես կանացինք է հարը։ Դիանոզավրի ավունքների խաղթումով չենք։ Հնակ։ Սամարյատների դեպք միչ, որ զգուշության բաներ էր պետք, ատակցիների դեպք միստում։ Հով հատուկ վրացայներ էր հանելում, որ ձեր ատակցիրը մոտիկ չկա։ Բայց դրանք էտ խնբարձր չ կարող բաներին անուելու, ասենք վայինի նպատակներով ծիրանոզավրներին օգտագործում, ասենք ադրբեջանցի կտներից բոմբեր կապեին ու պարկեին մյուսքոն, բայց մենք եմ ծիրանոզավրներին շնել մներ են մաշտաբից է կարել, որ խոսքի գնա մտնի տանկի տակ տրաքի, այսինքն են շանը սորցրել են, որ գնա մտնի տանկի տակը, բայց մեկ էլ է չունը, ասենք փախել է մտել քու տանկի տակը, ասենք նա շատ պետք չի էլի մտնի, ասենք գերմանացի ու ռուս չի տարբերում էլի, ասենք մտնում է սովետական տանկի տակ, դե կարա բան է մեն մաշտաբները չգիտես, ասենք եթե այս պայն դու կինոների բանով Կինգ Կոնգում են աս, Կինգ Կոնգը լավնեց մաշնի գյադոյա էր, ստավ տիրապետ մահում են չին, իրավ բնական է, այն իր նպատակներով, եթե ունես ես ոպշում թենց, եթե թենցնես, կարաս Կինգ Կոնգի վայն իր նպատակներ ու տագուրծ։ Բայց կարավարությունն է դժվար, որտեղ կենթանիների կարավարը դժվար։ Դե ոնց որ եթե թենց բանը, Կինգ Կոնգ որ ունենա, իր կխորանա իր էլ իր Կինգ Կոնգների օգտագործելիության մի ուղղապես դինոզավրերը, ասենք ծտի ու ասենք ծտի չափ ունեն խոսքը։ Հա, բայց դու ասում ես, եթե իրանք մինչև հմի եղած են, եթե իրանք մինչև հմի եղած են, մենք հազարավոր տարիներով իսկ դրանց խորանալու ենք, թե ոնց կարելի է այդ ոնց կարելի է այդ օգտագործել, ու դու հմի սարք էր ունենալու, որտեղ կենոքին սխմեր ծիրանոզավրած, ասենք չի չոտկա պարեր, տիկտոքի հիմար։ Փաստ ասենք դրանց ինչ-որ ազգակիցում ես, օրինակ խոսքի եսին կոկորդիլոս ու եսին հատն էլ թե գուս կամ խոսքիտ կոկորդիլոսը, որ էլ իտի ասենք է դրանց ժամանակ ապրել է։ Իրան չես կարա թե դրամար ամաս վունկցիոնալությունը, եթե Կինգ Կոնգ գինում են եզա, որ ես թվի դաժը պատերազմը կարայի շուրբով փոխի, տավարից հավա, դու
Ուսումնասերիներ ոնց դա օգտագործես ճաշմեմի ու ոնց դրան խականես տիպը, եթե թի մասին օգտագործումը փոխես իր դեմով շմել, դա որ Godzilla ունենի։ Godzilla. Godzilla. Սինդերում նանի։ Ցիտաններ ոնց ունեն նա իր, էլի ատակա ցիտան։ Անիմեն, նայմ էի, չէ նայմ, չգիտեմ։ Չէ։ Անիմե քիչ են նայել։ Անայի, ատակա ցիտանով նայի շատ կարևոր բան։ Եխաստ էտա առանց իմ մշակույթը ու պետք է երևի դա։ Դրանց խորան ասել։ Առանց այս մշակույթը, որ դիմված ասում մշակույթի վրա գիգանտսկի ազդեցություն։ Դե էտա որ Ապեր ասենք ամբողջ աշխարհում կիբերպանկը տարածվել է անիմեից։ Դե հա, դրաման ասում եմ։ Ես չեմ ժխտը, որ դա առանձին բան է, մշակույթա ու բարձր մշակույթա։ Այո, իմ ասածն է, որ առանձին մշակույթա, որը քու ճանաչած մաս մշակույթի վրա զապտ ունի հսկայական ազդեցություն, չկա։ Ասենք մեր ակադեմիայի բոլորից համար 90-ականների ծնվածների համար տիպը կուլտը եզկին ու ցերմինատորը Terminator-ը չէր ունի, եթե անիմե չէր ունի։ Ջայ չէ չներ։ Դու կարող ես մեր ուրիշ ձևի, բայց դա շփա ֆակտու, լիքը դիկազացում կա անիմե եւ կիբերպանկներ։ Ու կա խոսքի Matrix-ան, որը դիտես։ Ֆեյտա տվող կինո էր, էլ չար որոշող կինո էր Matrix-ան, իսկ Matrix-ան ոնց որ ասենք, եթե դասական է, ասենք եթե կամ country-ն չներ, rock չէր, դիպես օրինակ Rock չեմ լսել, country չեմ լսել, էլի ես ինքը դու Հա, ռոքի անիմե դեպքում չէ, անիմե դեպքում է տացանցիալ չի, պրոստ իրենց ռոքի շնչված է, բայց անիմեն ավելի կրուտո է, հինգիական ներառուցած է։ Բայց չեմ ասել, կարծա դի կրուտո չէ, պրոստ չես հասել դրան դեռ լա, դեռ դրա չես ընստել։ Նե, պրոստ տարբերությունը կբերեց օրինակ այն, որ մեկ-մեկի վրա մեկը մեկի հիմքի վրա զարգացում է, այս դեպքում չեմ, ես չեմ ասում, որ զարգացում է, ասում եմ, որ այս մեկից օգտվելով այս մի բանը արել են, բայց դալիկոնի ֆակտը էլի, որ այս երկրորդ բանը որ արել են, ավելի լավն է, քան առաջին։ Իսկ ինչի՞ց է, որ ասենք, երաշխիքության մեջ, օրինակ, հինը քան չի ողջունվում, ինչքան նկարչության մեջ։ Ասենք նկարչության մեջ, չգիտեմ, այնքան հին նկար է, քան լավ, բայց երաշխիքության մեջ ասենք, չի մի հմիկ վասերում դա շատ քիչ էր որ նույնիսկ այդ 5 սաունդը կարան լսեն որովհետև իրանց մոտ արդեն են որ այդ մետրոնոմային բանը ախել են քանան ստաց որ այդ ծուխ նվազածը չի դուր չի գալիս ոչ շատ է դակտիկի բաները ասել այդ թեմայը ես հիշում եմ որ ասում էին որ այդ ու այսինքն հետաքրքրի որն է այդ հաստատ տենց պոստ չէքս որ ցիպա բոլոր պակալինյաները մուզիկայով սիրում են ձայների ինչ փոքրվակ լսում են այդ տրանս է երևի ես ունեմ կորցի բանը։ Բա նկարչությունը խիչի դիտենց է։ Իսկ նկարչությունը չէ։ Օրինակ պետք է մի նենց է դեր, որ նկարչությունը որովհետև ինչ որ ստանդարտ գույների գամաներ չկա, որ դու միշտ ընկալում ես, դու մեկը կանում ես ամեն ինչ։ Այսինքն եթե հիմիկ համարթ ու համար ավելացել է պլյուս մի մեկ այն ինչ որ նեոնովի գույները, ըհը, ոնց կապա լեդուիս բիզնես, չէ՞։ Բայց մեկը դու բնությունը նույն գույները վստելում, ինչ ասեք 16-րդ դարի մարտա գույները տեսե։ Նույն գույները մեր հիմնական մեծ մասը ավելի շատ մասը, այսինքն եթե ձայները են բախտու բնության վրա էր ֆիքսում, իսկ մի 60-ականների զավոդների ձայները ավելի շատ էր։ Այդ ռեալ տենց էր 60-ականներում զավոդների ձայները ավելի հիշող էին կյանքի մեջ, իսկ գույների դեպքում տենց բան չի կար այդ ինքը։ Եթե նի տենց աշխարհ, երբ որ դառնան այնպես, որ սաղ գույները դկոքը դիսկուստ լինի, նեոնովի գույները, դեն դուրժիշ բան չտենաս, պրոստ ածլովը ոչ մի ուշ բան չտենաս, այդ վաղ նկարչությունը կվաղ բանուք ես ավելի ադուզելու, հատ, ու պրոստ չես հասկանալու այն բաները, ու հասկանալու ես, ասինքն գույների կարանք ասենք գույների մեջ քան չի տարբերությունները, ինչքան ձեների մեջ, ավելի շատ է ձեների մեջ։ Ձեները ավելի շատ են փոխվել, քան գույները, հա։ Կարող է ասել թե։ Բանը փոսը, բայց չէ։ Հա, դա քի էր։ Դառն հինակ բանը, ասենք թե ձեները շատ են փոխվել, քան գույները։ Դառն ջան, ինձ ձենը փոխվել, բայց գույնը տենի։ Ինն ընկերին բանի ընկերը գույնը տա։ Պետք է հարկայծան ընդենց երկիր էլի, որ ասում է գույնը չես փոխել, պետք է ասել ձենը չես փոխել, չէ գույնը խույտ կփոխես ասել։
բան էր անում էլի երևի, ես ինձ վարկացնում եմ այդ ռազմագույնը չես փոխել։ Հստակ չէ իհարկե, բայց ինձ թվում է դեր ուսմականների գրած երգը, չէ՞, հին տերեր, նոր տերեր։ Ուսմականների գրած երգը, ինձ թվում է չէ գույներ, երբ որ ինքը ասում է կալուբոյի թեմա կա արդեն այդ վաղ։ Ռուսներն են, չէ՞, կալուբոյը։ Գույնի վրա։ Այնպես բան որ կարա։ Այդ են կալուբոյն, կալուբոյը եկել է բանից, գոլուբ բանից, բայց։ Լավ է։ Բայց ինչի՞ ով ասաս, քի ասեմ դու գույնը չես փոխել։ Ինչ նկատի ունիր գույնը չես փոխել։ Կարո՞ղ եմ քաղաքական գույնը կարմիր կարողա խոսքի տեսակը ինչ նկատի ունի։ Հա, բայց քի ես գույնը ասաս։ Քաղաքական գույնը որ կարմիր տեսը։ Դե հա, որտեղ միշտ հիմնական քաղաքականությունը գույներով է գնում, էլի ասենք կոմունիստները կարմիր էին, մեշերիկները, բոլշևիկները կարմիր էին, մեշերիկները սպիտակ էին, այնտեղ անգլիան չի եղել կարմիրների սպիտակ ծաղիկների, ասենք հիմնական ամեն կուսակցություն իր գույնն ունի, օրինակ ինքը իր նշում է որպես էս գույնի, բարգավաճ Հայաստան կուսակցության գույնը, ոսկե գույնը, ոսկինը, օրինակ ԿՊ-ն ոնց որ կապում դա, չէ՞, ասենք դու չգիտեմ, չեմ ֆիքսը։ Դե լոգոներից էլ էլի, լոգոներից էլ կարաս վերցնես։ Չեմ դեր, ֆինանս լոգոներ։ Լոգոն ի՞նչ գույն վերցնում ես, դու այդ գույնն ես վերցնում։ Ա, պետի գալուբոյն է, դա Եվրոպա մետ ախպեր այդ։ Եվրոպա ուզում եմ բերեմ մեր ազնիվ երկիրը կոֆրայս։ Այդ մեր ազնիվ երկիրն է դա հետաքրքիր, էլի որ մենք խոսքի ազգային ժողովուրդ, մեր ժողովրդական երաշխության մեջ դոշերը, ասենք, կոնկրետ կուլտային երևույթ է, միշտ է, չէ, ասենք էլ, դաժե են, որ… Չէ, նմակ, դա շէ այդ բանը… Ահա, այդ խոսքի են, որ… Գիշերն է… Դոշի, խալ, բան, ասենք, կուլտա, էլի… Շատ են։ Բայց, ասենք, մի այլ կարգի սենց են, որ սենց վերցրել են, ինձ թվում այդ եկելա հետո ավելի շատ, այդ բանից, մուսուլմանական երկրների հետ շփվելուց եկել ամենա փակ Երևան։ Հա, բայց ի՞նչ, ախպեր, սա… Բայց մենք ասենք, որ նայեմ մեր չոտքի, մեր էպոսը, էպոսը բանա, ֆեմինիզմը։ Ահա, հա, հա, իհարկե։ Որ խոսքի Դավիթ, ասենք են, որ կնգահեք կռվել, բան, ասենք, կռվել, որն է այդպես թլով կռվել, ոչ թե պրոստը քեցի։ Հա, այն որ խոսքի կնիկը ոյնա է, էլի։ Հա։ Ու ասենք են, որ խոսքի կնիկը ինքը իր օրենքն է դնում, ասում են, եթե դու ինձ դավաճանեցիր, սա էլի ասեմ, դու ինձ հետ չտես քնի 7 տարի, չէ՞։ Թենց ա եղել, ասենք են, բանը, Սասունցի Դավիթի հյուրիա կնգա, բանը, որ ասել է 7 տարի ինձ հետ չտես քնի, ու խոսքի են, որ եկել են տերտերները համոզել դե 7 տարին 7 օր սարքեն, հետո 7 ժամ սարքենք, բան, բայց չի աշխատել, իֆիգա, էլի այդ մարդի, երբ որ երեխային միցը մեռել է, երբ որ փոքր մեռել են, մեռել են, այսինքն կնգադրած օրենքը աշխատել է, ասել է դու մեր չտես քնի ու երդումակեր են, անեց կատվել, աշխատել է դա, այս երևույթը ասենք են, որ մեկ էլ տենում ես կնիկը ինչ դեր ունի, ու մեկ էլ տենում ես խոսքի ասենք կնիկ ծեծել, խոսքի կնիկը ձեն չունի, փթթորված, մթթորված, իրարը չի բրնում էլի մի տեսակ։ Այդ Սասունց Դավիթի այդ բաները եկել է միջև ասենք դե հին դարերից, միջև հեթանոսական դարերից, որտեղ մհերը մի հրնա էլի, գալիս է միջև Սասունցի Դավիթը բան ու ասենք փոքր մհերը, ու ասենք այդ ժամանակը, որ արաբներն են եկել, չէ՞, 800-ականները արդեն արաբների աշավանք բան, այդ մուսուլմանություն բան, ու փոխվում է հայերը, դառնում են ասենք նա, ասենք են, որ կինը ձեն չունի, կինը մարդ չի, ասենք նա հասարակությունն է դառնում, էլի։ Հա, դա հագին երկար։ Ապեր բաբշա է, սա Քյարթու բարյան չեն, էլի։ Հա, Քյարթում ոսող, այսինքն ուսումնական չի մենա, քրիստոնեական էլ հագին բանի տեսանկյունից է, գողական բանյակերքի եկատողը, ոնց որ ամեն ինչ պետք է կիսվես, օրինակ, սա պետք է կիսվես, ինչ ունես պետք է կիսես, բրա,
Օրինակի որնա դիտում շատ ցեցել է, հետո շատ ցելու թեման քրիստոնեություն, սոցիալիզմը քրիստոնեությունից է։ Քրիստոնեությունը լիբերալ գաղափարախոսությունը ամբողջ է տարածվել, քրիստոնեություն հաշվում։ Հա, հա։ Ամբողջ երկրում։ Մեկը-մեկին չի հակասում, ամենցա։ Նաև միջև քրիստոնեությունը, այն որ եթե հեթանոս ես, ոսկի հեթանոսությունը ոնց է, դու եթե հարուստ ես, զոհ ես մատուցը, դու կարաս փշկվես իտոգն, կարաս ասենք դառնաս ոսկի գիսաստված կամ եսի մենիչ, բայց եթե զոհ մատուցել ու դու չես կարան, սյո, ապեր, քունը հաշված է, բայց քրիստոնեությունը եկել ասել, դա չէ, ախպեր, հարուստն է, աղքատն է, կնիկն է, տղամարդն է, բոլորը կարան փշկվեն, պրոստը ընդունեն, որ քրիստոսն է, ասենք, աստված, օրինակ. Այդպես չի ասում իրականում։ Սեր, սեր, ասենք, սիրեք, քրիստոսի անունը տվեք ու կփրկվեք, այս այ իրականում ասենք քրիստոնեությունը։ Ու դա հավասարացնում է սաղին, կոմունիզմա էլի։ Բայց դե բայց ասած այն է, որ դրա սխալ մեկնաբանումը, այս սխալը որն է, շատ ծերտվող մեկնաբանումը, գողական պանյատիկում կա, ոնց որ ասենք մենք ով շատ լրված ենք, դրա, եթե քեզ խոսքի բանակի բանով ասեմ, քեզ տունի կա, քեզ սավես մեջ պտի հետ կիսվի, աղտիր, ճանտ, ես ճանտ, ծավոտ է տամը։ Այդ բանի քոմունալ կոմունալ պտիկիսին ռնիվ տարբեր է, պտիկիսին դու պարտադրում ես, բայց քրիստոնությանը չի պարտադրում, ասում ապեր դու կրոնը տես պարտադրում, քրիստոնությունը ոնց է պարտադրվել խաչակրանց հաշակ։ Այդ հետագայում արդեն փոխում, ցանկացած գաղափարախոսություն, սկզբից մտնում ա լավ, հետո գարմախվում ա։ Կապ չունի, ես քեզ ասում եմ պրոստը պատճառ հետևանքային բան է, ես քեզ ասում եմ պրոստը, որ քարտության հիմքերը, ինչպես իսլամն ա, մուսուլմաններն են, աչիվիդն ա, շատ աչիվիդն ա, էլի, ասենք աղջկա ասած ասմավան ինչպի է, եզըս զրույցա, որ մուսուլման, չոցքի մուսուլման երկիր ոնց որ, եթե չադրա հանքի ա, դե հա, աղջկա ասած ասմավան ինչի, ավելի շատ մուսուլմանական ա, բայց մուսուլմանությունը ինքը իրանով չի եկալ էլ, էլի, ինքը դա ինձ առաջ թենց ա եղել, թենց ա եղել, ապեր հին Հունաստանում էլի, կնիկը, Բանջը հին հռոմն էլ էլի, ասենք ինքը այդպես ինքը միավոր չի։ Ցանկացած երբ որ եկել է մարդը, երբ որ եկել է մարդը նստակյաց կյանքի, քոչ որ չի եղել, դրա հետ ստեղծվել է հայր իշխանությունը, որտեղ ուժը որոշող է։ Ֆիզիկական ուժը որոշող է։ Ու այդպես այն որ ասում եք էլ է մատրիարխալ բան, այդպես չի եղել, պրոստը տղամարդը երկար ժամանակով գնացել է որսի, բայլով էր, երեխեն էր, չէ, մատյար խատայել է, որտեր տղամարդ չի եղել, ֆիզիկական, բանը որոշող է եղել են բաղտ, շատ։ Երևի։ Դե, չէ, չում է մի ինֆորմացիա։ Դե, ինֆորմացիա ունենալու չէ, նույնիսկ մի նայես, ասենք այն հասարակությունները, որտեղ որ ավելի բնության մոտ են, կամ այն տեսակները, ուժը որոշող է, ֆիզիկական ուժը որոշող է, եթե ասենք այդ կենդանու որցն է մեծը, էգը փոքրը, դոմինանտը որցն է, եթե էգն է մեծ, որցը փոքր, որոշող է էգն է, տենց չի։ Երեք, ոստ դեռ շատ է խառնվել իրաշը, բագավոլների մոտ էգ մեծ է, ու հետ հետաքրքիր բան էլ կա այդ սեռերի իրավարության մեջ, բան կա էլի, որ եթե որցը գնում է դեպի մեծացման, այսինքն տվյալ տեսակը գնում է դեպի մեծացման, եթե որցը մեծ է, տվյալ տեսակը գնում է դեպի մեծացման, բաբշե որցը համարվում է փորձարկվող սեռ, չոտկի, այսինքն որցը դեր պրոբչնիկա էլ, ասենք ինքը այդպես փորձարկվող երևույթը, արագ մեռնում, արագ բանալը, իսկ էգերը վերցնում են այն գեները, որ ավելի փորձված են, սենց ա գնում, դե որովհետև որցը ավելի շուտ են սատկում, այն որ մի հատ բաբշե ավելի քիչ հարմարված են բնության օրենքների, ու հենց խոսքի մի քիչ ցուրտ տալ, մի քիչ տաք հալը, որցերը վրա զարի ընկնեն,
բայց մնում են այն ворցերը, որոնք ավելի հարմարված են ու դրանք են արդեն տալիս սերունդը։ Իսկ եկերը ավելի դիմացք ունեն միշտ դրան։ Այդ հետաքրի շատ գաղափարի դեպ մեր ազգակիցներ տենց այդ սերրի եւ արության մասին տանա տվել էլի։ Ոնց որ եկերը շարունակ մենք սպերմատոզոիդի principle-ով օգնել, ուղղացրել։ Դե դες սպերմատոզոիդները շատ են, իսկ զվաբջիջը քիչ է։ Մի հատ։ Ну, կարա մի հատ չի, կա մի քանի հատ, բայց ավելի քիչ է, քան սպերմատոզոիդը։ Ու դրա համար սպերմատոզոիդները ոնց որ այն շատից կմնա ավելի քիչ տեսնի բաներ, ավելի հարմարվածները։ Դրա համար հենց իրականը բնական ընտրությունն է գնում, որ կանայք ավելի ընտրող, ավելի զգուշ են ընտրում պարտնոր, քան տղերքը մի քիչ ավելի հեշտ են բառադի են ընտրում, որովհետև իրանց մոտ իրականը պրոստը գեներ բզզսնելն աստեղ ընտրել, իսկ կնանուց մոտ իրանք 9 ամիս տանջվելու են էլի, ոսկե մետուրթան գենի խաթեր խիտուցագեր վերում։ Вообще ամենաբարձ թեման հիմար աշխարհում մետա։ Առաջ ահա ֆինանսի ահաբուրսից որ նայեմ մեզ, այն որ նույնիսկ գիտես ինչն է բան արել, բալի դարձ վերջերս, որ քինը դեր կոնքերով է շարժվում, այդ ոնց որ երեխու մար օրորո ցրի, երբ որ հղի է ինքը, ու այդ վաղ քնում է երեխան, երբ որ քինը կանգնած քայլում է, այդ վաղ երեխան քնում է։ Ես ասենք այս բանը սեփական այդպես բան օրինակով էլի, որ գինը սրի է, այդ բանով իմացել եմ էլի, որ երբ որ քայլը մա ինքը այդ վաղ երեխան քնածա չի քացով մացով չի տալիս, բայց հենց ինքը պարկը մա երեխան զարթնում է, այդ վաղ սկսում է շարժվել։ Հավուր են տարքի երևույթը, ու այդ կոնքերով շարժվել է, որ այն որ երեխուն էլ, որ ուզում ես քնածնել, շարժում ես, չո՞։ Ասենք դա ի՞նց է գալիս։ Ահա, հավուր, դուզ նայում ես, ասենք բնությունը էս ինչ անում էլի։ Այդ հղիության առաջի տրիմեստրի, առաջի երամսյակի այդ ռեսեթն էլ է, որ ամեն ինչ հետա տալիս, ամեն ինչ ոնց որ օրգանիզմը ոնց որ ռեսեթը դի, ոնց որ փոխվի, լրիվ կերպանա փոխվի, պատրաստվի նրան, որ պետքա նոր մարդ դառնա։ Այդ կոնքերը լենալու կնգա, կոնքերը լենալու երևույթը, երբ որ հղի է, կոնքերը լենանում է, չէ՞ դե, այդ ոսկորները իր այս հեռանում են։ Բայց դա տրանսֆորմացիայի ենթարկվում կինը, ոչ մի սահմանս, ոնց է օրգանիզմը, ոնց է բնությունը սենց բան մտածել է։ Մտածել է հեչ, մտածել է լիքը իրականացնել։ Այ ոնց է իրականացնել։ Ա սենց մի հատ տարօրինակ բան ասեմ, երբ որ կինը լսում է լաց երեխու, իր մոտ կաթ արտադրում։ Գիտեի դրա մասին։ Չէ։ Ես նոր եմ իմացել։ Ես կամ վատնեմ, չէ, ես ես մտացում էի, միանգամից այդ ասելու դրա մտացում եմ ոնց կարելի այդ օգտագործել։ Հա, օգտագործել չէ, բայց ջուր մեծ խոսքի ոնց է բնություն աշխատում էլի։ Չէ, կապ չունի, հա, ցենց ծրագիր է դրած։ Կոդերը, կոդերը դրած է, որ ցենց պետք է լինի, դու տես արդեն ոնց ես անում։ Դրանով տենց մատրիցայի բան դեսամ հավատում եմ, կամ էլ ուզում եմ հավատամ էլի, ոնց որ դե հետ արի տենց այդ աստված բան խոսքի, որ ծրագրավորով է աշխարհը ստեղծել, մենք էլ լրված ենք մեջով, կոդ է կա, շատ հստակ տեն մենք։ Դե կարող է այդ մեր պատկերացումն է, որովհետև մենք հասել ենք այնտա, օրինակ մեխանիկայի դարան ամեն ինչ պատկերացնում են մեխանիկայի տեսքով, ասենք իս դրանից առաջ ամեն ինչ դեռ դե ծրագրավորող։ Հա, դե մի որտեւ մենք հասել ենք դրան, մեր պրոյեկցիան սա դրա է, բայց դա ավելի բարձր գաղափար է, քան պրոստը այդ, չէ՞։ Որտեւ գունդը, երբ որ մենք շրջանագից ենք տեսնում, դա չի նշանակում, որ շրջանագից է։
դա ավելի նա քան շրջանագիծը, այսինքն դա ավելի նա քան ծրագրավորում է, էլի։ Հա։ Բայց ի՞նչ կան է, դի խոսքի հետ նման է, որ այլ բոլորական է կամ խոսքի ռոբոտիկ։ Ի՞նչ կան, չոտկի հենց մի իմանայիր, որ դու ռոբոտ ես։ Բայց գիտես, ես կուրախանայի, բայց գիտես ինչ տեսանկյունից, ոչ թե ուզում եմ ռոբոտ լինեմ կամ բան, այլ ինչ որ այն որ ասում են հրաշքում ու մենք ոնց որ իրականությունը այնքան բան է ծանրը, որ բաներ կա, որ գիտես, որ տենց է, ու գիտես, որ երբեք չի փոխվելու դա, չէ՞, մի շատ ծանր է։ Ասենք դու մարդ ես, օրինակ, всё է տենց է, այն եթե ռոյ իմանաս, որ ռոբոտ ես, ինչ-որ բան կջոգես, որ հնարավոր է խաղալ, փոխվել է, всё, ձև է այս փոխվել, ես ինչ բան կարամ խոսքի, ես կարող այս բանն էլ սերն էլ սերն էլ սերն էլ սերն էլ։ Իսկ եթե իմանաս, որ խոսքի դու ռոբոտ ես, այն բանը, որ կա, այն ձիկի զապատեր, ասինք է դրա նման, դու իմանաս, որ քո այդ սահմանկությունը բան սահքու մեջ ինստալարած է, պրոստը դու ռոբոտ ես, ինչ կան ես։ Իստումը ավելի հանգիստ կզգանից ինֆորմացիան, մի քիչ-քիչ կտարապեն։ Ինչն է քեզ տարապացնում, էլի որ ուզում ասեմ։ Այն որ այդ դամը ինչի իսկական հաջողում ես, ես չեմ ուզում այդ խաղը նոր իսկական լինի, որովհետև տենն է որ այդ խաղը, այդ ես որ ասում եմ, ես ինվրով չեմ ասում, հաջողում ես, ինձ թվում է սա մարդիկ են այդպես։ Իսկ ինչ եթե խոսքի ասենք այն մարդիկ, որ խոսքի սերիական մարդասպան են կամ եսի ինչ են, իրեն պրոստը չիտերություն են անջոգել ու խաղա, հա կարող է մարդն է, կարող է հա կարող է դեպես վերջ ես մնաց թույ սերիալը խորդ կտամ, դես է նայել եք, դես իրեք սերիանով սերիալա, իրեք սերիալ մի 40 ռուբլիանոց նայեք անպայման, դա սերիական հա մարդասպանի մասին է, որ ասա ահավոր ցինիկ է, որ ախպեր իրական բանի վրա է, էլի մի հատ պրոստը որ նայեք կջոգեք, էլի որ հենց չես ճոգում իրան, ինքնա սա ինքը սաղնեցան է, որ եթե ես չասեի, որ ես եմ արել, չեք է բռնի ինձ, բայց ես եմ ասեմ, որ ես եմ արել։ Բոլոր մանյակները սենց են, բան սերիմի ու բիցաները հետքին թողում պսիխոլոգիայում, թենց թե մարկավոր։ Դե, այդ հա… Որ իրանք ուզում են, որ… Արտեֆակտներ են սիրեն։ Որ իրանք ուզում են, որ դու… Ինչ էր կուզեիք, որ խոսքի դրանով պրսներ։ Ասեմ ինչ էր գուզեի, գիտես խի ախպեր, ոպշում վարուժը կա։ Վարուժը։ Վարուժը այն մարդնալ կարծիքով ամենաթերը գնահատված իարդեզու արդիսներից է։ Ով երկիր է երկրում, ու ես շատ դզան այդ է երկիր, դա սիմբիոզն, որ քովի կլիպեին սարքե ճամպարգի իրա երկիրների սարքե, մեր վարսավի իրա կամի, ինքը շատ թույն տիպ է ու իրեն շատ քիչ ուզում։ Դու գուզես դրանով լսել։ Հա, դեմ չեմ։ Կարող էր բացի եկամ ձեռնի, կարող էր թե պուտատի տատին կամ իրան։ Հա, ոչմ ուղարկե։ Deputati dati, deputati dati, deputati dati, deputati dati, deputati dati, deputati dati. Ես Երջանիկ տատիկ եմ, ունեմ ընդամենը մի թոր, որ է կյանքում չի կարդացել դրքի ոչ մի հատոր, չգիտի ոչ մի լեզու, իսկ մանկապարտեզում, բոլորը նրան նեղում էին, ծեծում ու բզում, լսելով խորհուրդ